schon irgendwo regelmäßig noch so sehen, wo ich genau liege. Schaut, das ist mein Kram und Roblox. Und man schaut, wie es mir schaut. Ich kann wieder in den Garten starten. Ich kriege schon Basis nicht mehr. Und man schaut, dass ich das Video in den Task komme. Banake in Circle. Weißt du, wo das ist? Warte, Video und Aranzen. Nein, aber Aranzen hier. Ja, schaut. Und was du schon mal wieder wie. Mann, in Video mal schaut. Mach jetzt mal Banake. Warte, dann gehen wir wieder. Oh, suche, sie ist jetzt hier. Was ist das? Das ist gar nicht coming. Ah, ja. Und du hast gerade lang arrastet worden. Nein. Und gerade nur rausmest. Da. Du hast gerade arrastet. Okay. Da wurde ich schon. Oh, mein Gott, ist schon. Ah, ich hab schon. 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 Da geht's boh, ich hab schon. Aber ich kann nicht mehr. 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 Hallo, ich brauche schon einen Schritt. Ich bin genau. Ich brauche einen Schritt. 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 Ah, ist er? Was da rat? So werden wir. Ah, ist er. Wo man kann dann eigentlich dann geht es sie. Wo ist? So. Okay. Ich gehe genau dann nach meinem Nobelkack. Boy, boy. Da kommt es dann sehen aus. Wo man so das ist nur jetzt was ich will. Sehr schön. Joga, solo que você canta. Uma napos. Oi, eu acho que não sei o que. Esse é o nosso ato. O top olha que não é do nai. Olha lá, deixa eu ver como é que é. Olha lá, olha lá. Давайте на первый парад. Учат карбон. Али меня, пожалуйста. Инсхиат, ну, если с... Какие-то умные. Инсхиат, там с тобой. Инсхиат, там с тобой. Ара, че, шарм. А, о, на, а, шарм, шарм, шарм. So habe ich wohl na leider ich schon sonst mir ist Basaner hätte ich es genommen immer hat schon so na yes ich will erst wohl schon kein Musik aus nehmen nicht wohl nein ayo ich gehe jetzt dann doch na ich habe noch Ordnung stehen zur Tür so Ich bin nicht so gut. Ich bin nicht so gut. Ja, so kurz.
Ես երկուս իրա հետ ուժեղ ասեմ գալաս։ Տեսա կոյիշի բազել են գնում։ Բայց լտես վիտյու ամնաս։ Հա, վարդեն ճան, հին ժոպե է թմով իրեն։ Ավ աշխատրաց է, դուք ինն եք, իմ աշխատողնի իրա, այո։ Հազար մանի, հիմա կպտնել ենք հազար, էտի ընց էր, ուժաղացնում ենք էլ է, հեսա ժողոս առագ առագ անենք, որ Վաճական, բայց խին ու գրել, փող, մետ, տվողների ինչ ես ուժաղացնում, շատացնում Նիմա էի, լաղել եմ միրապը վարձել, Ուսինչ ու վեցա ուրալ եմ ենացույվ ա։ Այս նրանք է առաջին լևր եմ ռմ էրաց։ Վաչո, բայց ես թվումա որ ինք ազր կանի փողում էր։ Աչ է դոլարի տերմա։ Ապտերը սերջ է։ Занес бартер готов. А где мои люди? А, ещё. Это канал, короче. Мостиров канал. Энчинч чана поросу. Вачо, вачо, гитем инч ара. Хм. Лехет гна. Айн когма 1000-ով ուժեղացումես. Մեծացումես տարածքդ. Այսուն չեմ փոխանցնամ. Օ, այսի 510-ը ունենում ես. Դա ուժայո։ Ատել որտաս արդեն են իմ ասոտ ռակետների պասնել, եկ հատ ռակետ կարասում եմ ասոտ։ Ինչքան ռեսուրս չէ, 2500, այդ ինչ փոքր թվեր եք ասում, պարոն երկիկին։ Հպանք, դա իշնենք, ես ինչ է, հինգերպականին պասեմ ու պազը ու բոյութ վերի, թե բարձր ասեմ, արձ գեմսի, դի պասեմ ձեր իմացած արձ գեմսը, չի ուրիս արձ գեմսը, այս չեն աշխատասում, հետը չեն աշխատասում, բավոնց, ուղարկի դրածը, լուր, չգիտեմ, ինչքան տեսել եմ ատենցը, այս լով եմ աշխատաս Այս չէ բայ, իս չէ բայ, եկրի պես միսյո։ Սպաս յաշկիս սամալիոտ պետի ունենաս, որ նոր ունեի։ Ակեի, ժողոս ես հետ սարկեցին գոնց տեսակ, սյո։ Են կողն էլ սարկի։ Հայ, չէ։ Բազան մեծ հրասա։ Ով, սիրմ Հայսոցուս է տորում եք մի օրում ինչեր ենք այլ, մի օրում կան դոպեում, մի քանի դոպեում ինչպես նշեցին եղբայր վարդանը, ժողս հրտենում եք մի վարդյում երկ որ մեծացրում, ես ակ մեծացրում, մայք ժողս, այս ամգան Ու բազա։ Ավ արդեն ջեն ուղա գորեն բազա։ Չնաս լավիտքը։ Կան դերմ ենք։ Համեն ուզիտք։ Ես ուղարը։ Հիլում են բայց։ Արա արդեմ ուղեսում ենք ես ապուշն են ուզղսնինք։ Գամել, գամել։ Ես ուղա։ Այս ընկով ոչ խ
բազատային օգախտի։ Ոչ հարստում։ Ես հիմա ուժեղ ստանում եմ։ Խորտ կամ վաճական 10,000 հավաքես։ Ես նաեւ ռազմ։ Համի ճանապարհից քաթի որ զոր կունենաս։ Ահա որքան։ Դեռ մի հատ բաժը դուք էլ բարում եք։ Բացի ինքը ոչ մի բան չի կարա չանեմ։ Հա։ Ինչ կոֆը։ Բացի կոֆը։ Թողնենք խոբազան անան։ Քո առավելությունն ու փլուծումն անան։ Չէ, գնա այս տարիքը։ Ահա, քարտեն դեմ բացի դուքի։ Լավ, արդեն։ Ինչ եմ ուզում։ Իստես բուժեմ։ Արա մի քանի օքի են գնում։ Սա ոչ կարևոր չի մոտ, ռադել։ Ոս։ Նայան մնա մոտ նայել։ Ուզում եմ։ Չի կարող դուսկա։ Լավ, ուզում եմ։ Ոս, սկսեմ։ Ուտում եմ։ Ոս, դեպել եմ այդ բան։ Ժողս, եվ ես ունեմ իմ սեպական սնիպերը։ Չպանս ես գիտարվում, Հալա ոչինչ։ Իսկ մարդիկ այդքան չեմ մեռնում։ Չեն կարա մեռնել այդքան։ Չէ, խաղի մեջ։ Հա։ Ոչինչ, ոչինչ։ Նո բի քրաֆտինգ սովորենք։ Վա։ Ահա, լավ է, բանը դոնա դովա։ Հա։ Ժողը սուրմը թռնում ենք վրեն։ Եվ, հա։ Սիտ։ Շմը գնա ուրիշ կողմեր նայ։ Ժողովուրդ բանակները ուրիտո գնում 51։ Yeah, my god, լողում լողա։ Բաչո, այդ մերը։ Դասած գիտես դոնատով չի, այդ փող պիտի ունենաս։ Նա դոնատ պիտի։ Դոնատ չի։ Իսկական ռուբլի չէ, դոլար։ Կյանքի մեջի դոլարը չէ։ Ակակ։ Ա, տակոյ։ Հա։ Լոր։ Ես գնացեմ։ Ո՞տեղ կապուտ մի կարաշն։ Ուզես այդ մարդ քո տեղը, որ դու պիտի աշխատես։ Այդ դրանք լինեն։ Օկեյ, չէ։ Բայ, չէ։ Այդ չէ արդեն։ Ինչ։ Չէ, դա չի։ Ա։ Ահա։ Ախպերս խնդիրն է։ Ու, խնդիր։ Այս դոնատը լավն է։ Դոս ուզում դիմելու։ Ես կարողանում եմ շարունակել զառել։ Դա։ Օյ, օյ։ Սնայպեր սոլդատ։ Այս օն։ Ա, սուպեր։ Չեն ջարմի, սուպեր նուբ։ Էս այս օն։ Մտրանց ինչ ունենք մենք։ Օքեյ։ Տանգ առար։ Ահա, ոչինչ։
Հիմա մենք ուզում ենք դերերից փոխանցել մի փոքր եւ չոսոզը ու գնա։ Ես այստեղ սնայպերն եմ լմարում, всё։ Համազը փողուն ես։ Հա։ Մորացել ես։ Ես սակ նոբեմ եմ լմարում։ Օ՜, գնա։ Կերժեմ սենս տանջվենք։ Ուզում ես սնոբի քրոսը ես թող։ Всё, հենակ սնոպերն։ Ռոբոշապուրներ չեսնար։ Ով է մանից պրոբլեմ։ Լգնենք։ Ոմոժո։ Քաղաքն է ցարքը։ Նա գնա քաղաքն է դրից։ Շողը նա դուսով դեռ պետք է չունի կան։ Սա նա։ Ոս է։ Մեզ աբրատան։ Դե մտի ռակետկի։ Որ մտնես մեջը։ Չես։ Ուհ։ Արտա։ Սպասի, կարող եմ հատը սենց պիտի կպնաս։ Արա, ես հասկացա։ Սպասի, վաչո։ Թող։ Հա։ Սենց պիտի անես։ Չէ, լսի։ Բարձանում ենք վերև, վերև, վերև։ Ուհում ենք վերև։ Բաչո։ Միրոպե ժողս։ Չէ ժողս միացանք ձերքաշի, որ կարողանաս համ։ Ժողս արդեն ասես թե օտա բարի կուտ։ Այստա։ Ա, ժողս։ Ու, ոքան ճիշտ արական։ Սա ժողս։ Ուղղակ։ Լնոյիկ, լնոյիկ, լնոյիկ։ Բայց ձոր չտեն սպասել ու ինչ-որ ճանապարհը բացա։ Ոնի քանի։ Գնա ժողքի մոտ, նա բացա։ Չէ, մի բացի։ Թողեք բացնել հավաքում ձոր։ Երկու օտա բարի գետ։ Օքեյ, ժողս, կպանք։ Այս առակ։ Հա, չէ։ Դունդուկի դեմքը։ Լավ, ժողս, ակեք։ Լավ, ժողս, մեզ բացի։ Վարդան ջան, ինձ եք ասում, թե միած սենյակ ունենք, երևի էս էլ անենք ու վերջացնենք վիդեոն։ Օրաշտից դուրս ենք ռոբոտ իսկելու։ Հա, բա հախվելես։ Մորացել ես, ես ինչի մոնի սուր։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 Լավ կտեղանա։ Ես վերջինն եմ։ Դուք մենք այս ժամանակ ժող համար 100 դոլարն եմ շատ կամ բան։ Մայք կոպեկի զինը։ Ժողս եւ վերջինը կպակ։ Ուի։ Դուք։ Այսինքն հավայ սիկերն էլ։ Լավ, ձեր խաթր մի երկու հատ կարդա։ Մի աս սիկեր կա այդ եմ ուզում տնակա։ Ու տնակ որ այդ։ Օ, այս էս։ Նմա գնանք նա։ Հələ քոդեմ քինն այ։ Ի՜չ լավ եմ քեզ։ Ահա, ըը, մեր բայց ես չի ուզում անել։ Ուզում եմ դեմքն այ։ Ոչ ինչքան, ես սпасի դեմքն այ։ Ինձ դեմքն այ։ Ա դե որ գնանք դեմը։ Այ, ես դեմքը չի փոխել։ Սուսուալ կան դեմքը նա բաց կան։ Ես էլ փոխի ավտոնեսը։ Ձեզ ինչ սուրտում է։ Լավ, քնած եք դուք։ Զորքին դնանք փոթող չեն ասանքին։ Փոք չեն մտել կոնտրոլը։ Ոտ դեղը։ Սավալի դնանք։ Լեկի։ Էռա։ Այս ուղտը դասերը գծեր դուակես բանալ։ Ժողը սուրում են։ Ժողը սուրում են։ Եթե հավաքի շատ լայքեր, ես վարտում եմ դեմ ցույց տամ, այնպես խաղալ, բա դիշնեմ։ Ինչպես քաշել եւ խաղալ Roblox։ Ես չեմ։ Այսով էս փուչիկները։ Էս դու փիտրակ ես։ Ես խնդրում եմ դեր ջուրը քաշել։ Ուրեմն ոչ
մյուս ձողերը ասելու են, արեն սով ես բոտը էլ դեմքերը նայ դեմքը դրել առառը ես դեմքը դառնա գնա ես ինչ խնդրել դեմքը դեպիջին դե կազախած դեմքը նայ այսով մարտը երբ դու ես լավ ժողովս օր այսօր շփվում ենք ասի շաբաթ բոտ բայց սպասի Արա սրանք հավերժ գնելու են թփակվի։ Արա ու լեզու։ Ապուշի գնում է։ Լավ գալ։ Եա, ջերես ու սրծեց։ Արա ես քո գերերալ եմ, ես դու գնելու եմ 2 միլիոն դոլար։ Լավ դեմ քող ախտերը կան։ Հայսը քո փող։ Եա, ինձ թվաց դե գլա որ էի դուս։ Այս մենք ինձ եկի փողը դարձա կան դուցել։ Գնամ։ Ռոգես։ Լավ քայքը կմերն արա։ Բամ բամ պարամ բամ առանգ բազը Շանք պասա հիմա պտի ավոցես Լավ էրելու Եվ ինչ եմ հիմա սպասամ Լավ էր ասեք մար Բակա Չերը Վանը սենց եմ ասեք Մի փոքր Արա մեջացի Դղաճա մեջացի Ոսինց է որմորը Հիմա Ո, այդ եկ եմ դեկ ենակ տենակ ինչ Վասի բայց դեմքերը փոխեն Այսեք փոխենք Մենք նման իմանանք քանի քիլ ենք արել 500 Սրաց ծույցա տալիս Ասեք նայք ինչ Նայք ժող, սա ուրիշը փողենք հավակում կան ծախսում Էսի 4-րդն է Օ, ես այս մի քիչ չէ մնաց Շոնց ճոգան 5-րդ 5 Սա Դու ոնց ճոգան դու գիտես Այ հիմալն է դու Հա? Լավ, ես դուք նայք սպասեր մինչև սարկվեր լավ ժողս ոչինչ հոր անգամ մեռնենք մի անգամ կծնվենք սա չի դեմք դե այմիսն չեմ դի չի գոնը ալա մի տկլնի տնգ դնգ դրնգ դնգ տնգ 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 դնգ ես հատուկ եկել եմ այստեղ ծառեր աճացնելու նե ես եկ եստե ծառեր աճացնենք մի քիչ բուսականություն եմ ներսի բանջ Նորմալ ուտնեն են, մեր զինվորները չխեղթվում չսատկեն։ Ոտեից ես եմ։ Ոտի ոչ նորմալ պարունակություն։ Ժողաս լնայք, լնայք, դանք, դանք, որման կպանք ստը։ Հետև մամի հատել։ Հա, հետիկ դիշում։ Վարդան հետև կարար։ Ահա ժողաս։ Շուհլանք։ Աստիճան վանդակիզը։ Հա։ Ինչքան տվիտ որ։ Ինգազար էր, ինչ փողը։ Ժողս, բայցություն դես ողբիրական էս բորդություն ծնգր սատցնել։ Ժողս նայք ես ասում է։ Ինգ արգիլ 2000 բան սիլ եմ միս կանքում։ Ոչ է կանքի։ Կանքի մեջով կալի կարաց։ Այո։ Ահա, չորսի ժանք մատ։ Եկեք, միատ իմանանք։ Ահա, չո Երեք հոգան ուզես։ Ինչ։ Երեք հոգու ես սպանել։ Չէ, չէ։ Հա, այ դեբիլ դու էլի եկար, լավ բլ դուք ջան դու գնա։ Ես քեզ այսպես ջել գնացել։ Հալի։ Արա ոնց է երկու ժամին բազայ մնալու սկսել են գվազան գնալ երկու կոնտրոլը։ Որը էսի բոտա չիմ չի ջոգին չի մնացել։ Դեբիլ նայում չի ջոգին։ Որը լո բազայ։ Չէ։ Չէ, այ իրա բազան ապնում։ Այ բայց կարող ենք մենք բանը փակել։ Դարձավ նա։ Արա մորաս լույս եք ուզում։ Սարկը մնա։ Օրո, ես ջոգա իշկան եմ։ Ինչ իչա։ Օ, սա շի։ Փակ։ Բացի ու շանապարտ չունենա որ գա։ Հա, գիտեմ։ Ես գնալու եմ։ Ես գնալու եմ իրե բազա ինչ կարնում ինձ։ Չէ, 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 չէ։
Իմն է արներ վարդան էտի։ Հա։ Այն, ես են գնալ եմ ընդա իրա մարդկանց արդըն, որ ինձ աշխատեն։ Դու դոտես, նա էիր ունի, թե չէ։ Արա, ես ուրիշ բանի համար էի գնացի ընդե։ Բա։ Ժամանակ էի դիքում։ Այսինքն, արա, ես գնում եմ բոզի մի։ Բաչո դեմքը փոխի։ Ոչ, խզիկի դեմքը։ Ինչ անեմ։ Սպասի, գնամ նոր։ Հեկա, մերն են։ Օրո, ապուշ ես կենձում։ Ժամս կայֆ ես։ Հիմա կարոս նավարնես։ Այ, իսկ կարոս նավարնես իրանց հետ։ Փորձենք։ Այ, օրս բովնոր ստյո։ Հա, չգիտեի։ Հա, չէ։ Լավ, ժողս, ինձ որ տենում եք էլ։ Ոման, եթե դուք շատ լայքեր ավաքեք, ես կսեմ սրա երկրորդ հատվածը։ Դե, հալի մի հատ, նայք, ես ինչ եմ արի ես սոր։ Սնայպերը տեղ ցարա։ Հա, որդն ավել դա մեր կասես։ Իսկ էի գլուխը բաննը չես անում։ Դա արել եմ։ Հա, բաղեց ես չտվեց։ Գլուխի վրա գլխարկը։ Չէ, են հսկայի։ Կարխարկի կասկ են։ Ես ասում եմ գիտեմ։ Չեմ ասում, որտեղ չես ընդել։ Հլը։ Ես ասում եմ։ Նա այսինց։ Գնայք ես բազային։ Եսի ես նկարի։ Ես ծուց մեծացրում։ Եսի մի կեր 40 ոտ։ Արա, ես հասկացա ինչ կարաս անես։ Այ, այնտեղ մեծ գլխ։ Այստեղ։ Չէ։ Հա, այն դեի։ Okay. Դեպի գործը։ Ժողս, հեսա նրանք ինչ են կառնելու։ Կարող ես քիչ մարդու։ Ոչ մի բան։ Չէ։ Հա։ Եթե մի նոր ինչ ես կարող։ Ոչ մի։ Ժողս։ Ոչ ոչ ինչ բան ասեմ։ Իմ նուբի թերյուրիս եմ սիստորով, չի էր ում սասա։ Հալու նայք։ Այն կո վրդրուս են։ Սնստնացինք, նայք հալու,
Հլը հլը իմ բաժան։ Հլը նաք իշքան գիտ։ Այս տուս նկարի։ Թող, ձերդ մատը թող, որ այս անգրը դում։ Եմ ուս մոր, հա։ Սանգրելու, կայնի վարձում։ Այս բաժան չի չէր։ Հլը են կողմայցոր բաժաս արկեցին։ Իրեք կողմից դեղում ենք գնալու։ Ամեն ինչ ու ենք ստե։ Հլը նույնիսկ։ Օրո, ես լասի լիքը զորքիր ունես։ Չէ, քիչ են։ Երես ժողը սրենակ նույնիսկ ինչ ունենք։ Նավե։ Չէ, ոչ նավե ունենք։ Ուպս։ Ես ինչո։ Հազանավ։ Եթե ես ունես անատանդում։ Սիրիա շատ հանգա։ Նույնսնել 100,000-ը։ Երես ժողը սնայք, ստե նավե չկան ամսոս։ Ապսոս։ Ժողս, որմա խնդրում եմ, ես շատ գրավորներ ունեմ անելու, ես շատ գրավորներ, ես ամեն ինչս թողել եմ, ռնը Roblox եմ նկարում, գոնը ես ամեն ինչի համար, որ ամեն ինչ արեցի ես սոր ուժաղացև նիտ բասան, դրում եք լայքեր և բաժանորդագրվում եք իմ YouTube-յան ալիքին, չմորանք բաժանորդագրվել ու դնել լայք, հաջողություն. Bugger.